Ողջույն սիրելի ընկերներ, ողջունում եմ բոլորիդ։ Ես մի քանի վայրկյան կսպասեմ, որպեսզի ընկերներս միանան, հայրենակիցները միանան եւ կիսվեմ իմ մտահոգություններով եւ հնարավոր սցենարների այսպես ասած կանխատեսումով ուրեմն բավականին շատ դեպքեր տեղի ունեցան վերջերս մոտ 4-5 օր առաջ ես տեղեկացրել էի որ Շամշադինում Դավուշի մարզում եղել են պրովոկացիաներ եղել են փորձեր ադրբեջանական կողմից մտնելու հայկական դիրքեր վերցնելու դրանք հայկական կողմը իր պատասխանը տվել էր հետաշփրտի ադրբեջանական ուժերին եւ համար 1 էր տված եղել ընդհանուր միջև պատրաստ են եղել հրետանիով գործողությունները շարունակելու իմ այս հայտարարությանը միանգամից հետևեց մոտ 1-2 ժամ հետո ՊՆ-ի հերքումը, որ համացանցում տարածված նորությունները չեն համապատասխանում իրականությանը, այլ կերպ ասած լեկտի սուտ է։ Կամ արծրունի ասած բան, հաղթեմ ենք, հաղթեմ։ Հիմա 2 օր անց ինձ հետ կապվեցին անմիջապես արդեն զինծառայողները այնտեղի եւ հաստատեցին իմ բոլոր աղբյուրների տված ինֆորմացիան եւ ասացին որ այո նման բան եղել է ինձ հետ կապվեցին նաեւ այդ գրառմանս տակ գրեցին մի քանի Շամշադինում ապրող բնակիչներ հայրենակիցներ եւ ասացին այո նման բան եղել է 1-2 օքի ասեցին որ հրետանու մասով տեղեկությունը չափազանցված է մի քանի օքի ասացին այո մենք էլ ենք իմացել որ հրետանին պատրաստ է եղել եւ բայց փաստը այն է որ ադրբեջանցիները գնացել են պրովոկացիայի ցանկացել են վերցնել անվախի դիրքերը եւ եղել է բախում սրանից անցնում է 1-2 օր ուղիղ եւ նույն բանը կատարվում է Սյունիքում եւ կրկին ՊՆ-ն հերքում է սկզբում մարզպետը այսպես ՊՆ-ն բան չի եղել նման բան գոյություն չունի ընդհանրապես հետո անցավ 2-3 ժամ ասացին որ գիտեք ձյունը հալվել է դե որ ձյունը հալվել է այնտեղ սահմաններ են եւ այլն բան սենց որոշակի ճշգրտումներ են կանում կորել են բան դրանից անցնում է 2-3 ժամ հետո հանկարծ իմանում ենք որ ադրբեջանցիները մինչև 3.5 կիլոմետր խորացել են սահմանով ու ես ուղղակի զարմանում եմ թե դրանից հետո ինչպես են կիկոլական իշխանավորները ասում որ մենք բանակցությունների մեջ ենք այնքան ինչ բանակցությունների մասին է խոսքը եկել են զենքով մտել են քո տուն ինչ բանակցություն հիմա օրինակ ես կարող եմ մի քանի այսպես տեսանյութեր դնել թե դե Հայաստանում քիչ են որտեղ Հայաստանում չկա օրենք որպեսզի մարդը կարողանա զենք կրի ես կարող եմ Միացյալ Նահանգների օրինակով մի քանի այսպես տեսանյութեր դնել եւ դուք տեսնեք թե ինչ է կատարվում մարդիկ զենքով նույնիսկ ոչ զենքով դանակով այսպես սառը զենքով կամ ուղղակի ուժով փորձում են ոտքով ջարդելով մտնել օրինակ ուրիշի տուն ինչ է կատարվում հանում են ու միանգամից այդ ամբողջ պոլո ավտոմատ այդ պիստոլետից ամբողջ մագազինը շարում է վրան հիմա մենք մեր տարածքա մտել ադրբեջանցի զինվոր մենք իրավունք ունենք ոչնչացնելու գերի վերցնելու դա մեր ամբողջական իրավունքն է մենք չունենք դիվանագիտական հարաբերություններ Ադրբեջանի հետ եղբայրած չենք, չգիտեմ ինչ չենք, էս չենք, ոչ տնտեսակ, ոչ մի հարաբերություն չունենք։ Սա Հայաստանի Հանրապետության մասին է խոսքը, իսկ եթե վերցնենք ընդհանուր ընկալմամբ,
ինչպես որ ամբողջ աշխարհն է ընդունել, հա, դա միֆ է, հա, ասպես առանձին Արցախի հանրապետությունը, բոլորն է գիտեն, որտեղ հայեր են ապրում հայկական ազնագրերով եւ այսպես իր ամեն ատրիբուտներով, հայկական դրամով, ամեն ինչով այնտեղ գործող բանկերը հայկական են եւ այսպես շարունակ։ Որ դա Հայաստանի Հանրապետության տարածք է, այսինքն պատերազմը փաստացի Հայաստանի Հանրապետության դեմ է եղել եւ դե ֆակտո բոլորն է գիտեն, որ սա Հայաստան-Ադրբեջան կռիվ է եղել, ոչ թե Արցախ ու Ադրբեջան, հա։ Կամ ինչպես որ հիմա փորձում են ասել, որ դա Տավուշ եւ Ադրբեջան, հա, ի՞նչ տարբերություն, մարզա, վերջ։ Ոտնձգություն է կատարվել, հարձակվել են, չգիտեմ, ոնց ուզում եք դա կոչեք։ Ուրեմն մեկ ժամ առաջ Փաշինյանը անվտանգության խորհրդի նիստում դիմել է ՀԱՊԿ-ի այդ խմբին։ Ուրեմն հաց Փաշինյանին։ Փաշինյան, բա ինչի՞ չէր դիմում ՀԱՊԿ-ին, երբ որ Կապանին էին խփում ու Վարդենիսին 44-օրյա պատերազմի ժամանակ։ Ինչի, ես հիմա կոնկրետ հարց եմ տալիս, ինչի Հայաստանի Հանրապետությունը չի դիմել ՀԱՊԿ-ին, երբ որ 44 օրյա պատերազմի ժամանակ Ադրբեջանը հարվածեց Վարդենիսին, Գեղարքունիքի մարզ եւ Կապանին Սյունիքի մարզ, որոնք անվիճելորեն համարվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք ՄԱԿ-ի բանում, ինչ անունը Անվտանգության հանձնաժողովում։ Եվ ՄԱԿ-ի 5 պետություններն են գլխավոր անվտանգության գլխավոր անդամները ճանաչել եւ ընդհանրապես ՄԱԿ-ը։ Մի պետություն կա, որ չի ճանաչել Հայաստանի Հանրապետության տարածքը, դա Պակիստանն է։ Այսինքն մենակ Պակիստանը կարող հարվածել Հայաստանի Հանրապետությանը ու ասել, որ գիտեք, ես ձեր տարածքը չեմ ճանաչում, հարվածել եմ, չէ՞ ով եք դուք։ Էդի պակիստանցիների, ասենք, պատմական հողերն են։ Բայց հարվածում է Հայաստանի Հանրապետությանը, Ադրբեջանը։ Դա այսպես ասած Թուրքիան, հա? Ադրբեջանի այսպես Հայաստանի արևելյան հատվածից թուրքերը հարվածում են ու ոչ մի բան ախպեր, այս մարդը չի գնում հարցնում։ Այս ոնց եղավ, ՀԱՊԿ, լարի, խառնվի, ստե խփում են մեզի։ Ու այսօր, երբ որ ընդամենը առաջ են եկել, այնտեղ նույնիսկ զինված բախում չի եղել, մերոնք նույնիսկ չեն էլ կրակել։ Հարց է առաջանում, ինչու Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կրակ չեն բացել այդ ուղղությամբ։ Ու դիմում է Փաշինյանը բանին, ինչ անում, ՀԱՊԿ-ի։ Հիմա մենք ոնց է հասկանանք, այսինքն, գիտեք, մի քանի հոգու այդ արդեն խոսել եմ, այսպես շատերը բան են, ինչ անում, հույսեր են տածում, թե բա Նիկոլը եթե հեսա ՀԱՊԿ-ը չարձագանքեց, Նիկոլը բան կանի, ինչ անում, դուրս կգա ՀԱՊԿ-ից բան Ֆրանսիական լեգիոնի հետ բան դե այնտեղ Վրաստանում է, չէ՞, կանգնած հիմա դուրս էլ չի եկել։ Այնտեղ ՆԱՏՕ-ն զորավարություն արել Վրաստանում, Ֆրանսիական լեգիոնը մնացել է գնդե։ Դու պատկերացնում եք, ասենք ինչ հնարավորություն հիմա ունի Հայաստանի Հանրապետությունը, ռուսական Զավթիչ բազան, 102-րդ բազան փոխելու Ֆրանսիական լեգիոնով, որը մեր բնական դաշնակիցն է ի տարբերություն Ռուսաստանի, որը ռուս-թուրքական եղբայրության ապացույցն է։ Իսկ Ֆրանսիան ինքը իր պատմությունով, իր էությունով, ամեն ինչով ինքը հակաթուրքական է։ Այսօր հակաթուրքական դաշինքի համար մեկ ռազմական լոկոմոտիվն է, հա։ Ուրեմն ես վստահ եմ այս պահին, կոնկրետ այս պահին ես վստահ եմ, որ ՀԱՊԿ-ին դիմելը սա ինչպես որ ես մշտապես վստահ եմ եղել, որ Փաշինյանը ինքը ռուսական շպիոն է, ինքը գործակալ է, շատերն ինձ ասում են, բան Սորոս, բան, էսա բան, Սորոսականները այդ տվե առել է, բայց ինքը Սորոսական չի։ Հասկանում, Սորոսական, ասենք Չուգասյանն է, ասենք, չգիտեմ, հա, Սորոսական ինքը չի կարա լինի, հասկանում եք։ Սորոսական Նարեկ Մալյանն է, որ Սորոսից փողեր է լափել, հասկանում եք, բայց հետո հելա Սորոսի դեմ իբր տենես բան է, էլի, թունդ պայքար է մղել, բան տղել։ Բայց Նիկոլը չի կարա Սորոսականը լինի, ինքը տեղով իր ամեն ինչով ինքը ռուսական շպիոն է։ Ինքը համար մեկ ռուսական շպիոն Լևոն Տեր-Պետրոսյանի որդին է, քաղաքական,
որ կամ էլ Աստված գիտի, գուցե ոչ նաև քաղաքական։ Ինքը իրան հարցնում են, ասում են, ինչքան փող ես հետ բերել ես 3 տարվա մեջ։ Ասում են $80 միլիոն։ Այսինքն $80 միլիոն է թալանվել Հայաստանի Հանրապետությունից 30 տարվա ընթացքում։ $80 միլիոն երևի մենակ Սերժի առավոտվա ընթրիքն է եղել 10 տարվա մեջ։ Ես կարծում եմ, որ ես վստահ եմ, որ սա լրիվ հակառակ էֆեկտն է գնալու։ Փաշինյանը տանելու է նրան, որ Սյունիքում տեղադրվելու է հապկի ռազմաբազա, որն ըստ էության ոչ թե հապկի ռազմաբազա է լինելու, այլ ռուսական ռազմաբազա է լինելու, եւ սրա դեմ պետք է բոլոր հնարավոր ուժերով, ձևերով ընդդիմանալ։ Այսինքն ինքը Ռուսաստանը, որը ցանկանում է այդ միջանցքում, այդ մեղրի միջանցքում տեղադրել ՖՍԲ-ի, իսկ որ մեզ հայտնի ուղղակի ԿԳԲ-ի վերահսկողությամբ զորքեր, բերի, դնի, որպեսզի տարանցիկ մենք ճանապարհ չլինենք Իրան-Եվրոպա գազի տրուբեքի համար, բնականաբար Ռուսաստանը ամեն ինչ անելու է, որպեսզի Իրանին ճնշի, իսկ Փաշինյանը էշի ականջին քնած ալնելու։ Այսինքն քնած չլինելու, մարդը լավ էլ իրա գործ անելու է, մարդը ասենք պաշտպանելու է իր տերերի շահերը, այսինքն ռուսական շահերը, ռուս-թուրքական շահերը։ Այլ բան չի կարող լինել, հասկանում եք։ Այսօր Փաշինյանը ինքը ռուս-թուրքական շահերի պաշտպանն է տարածաշրջանում։ Այսինքն մենք ֆիքսում ենք, որ չնայած որ փոխնախարարը խոսեց, հա, բանի ինչ անել է, չեն ասում։ Բնական պաշարների բանի, չգիտեմ, այդ որ գնաց է բանը ինչ որ ստորագրե, որ իբր թե գազի տարանցիկ գոտի լինենք։ Ուրեմն դրանք անիմաստ, այսպես ասած, թղթեր են, որովհետև փաստ են, որ այսօր պրովոկացիա է եղել Սյունիքում Ռուսաստանի կազմակերպմամբ։ Սա նախընտրական ուղղակի պրովոկացիա է, որպեսզի հզորացնեն Քոչարյանի դիրքերը, բա տեսեք, եկան ռուսները մեզ փրկեցին, հա։ Դե Քոչարյանը էս ոճի մեջ է լինելու ու իր բնականաբար լինելով Քոչարյանը ռուսական շահերի հավատարիմ պաշտպանը, ոչ այնքան հավատարիմ, որքան նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ իր ազգով, տեղով էսպես, հա, ռուսական շպիոն է եղել, ինքը որպես այդպիսի ԿԳԲ-ում լեյտենանտ է եղել, հասկանում եք։ Ուրեմն ինքը Փաշինյանը գերազանցելու է այս բոլորին։ Հա, Քոչարյանը բնականաբար պաշտպանն է լինելու, հա, այսպես ռուսական բանի։ Բայց սա Փաշինյանին է տրված էս հանձնարարականը, որ նա է կատարելու։ Որովհետև նույնիսկ Բայդենի հայտարարությունը շատ հետաքրքիր էր։ Հաջորդ օրը գոնե հելնի process սկսենք, վայ, ցեղասպանություն ա եղել, շնորհակալություն, գնա հանդիպումներ եւ այլն։ Մի անգամից հելնումը թեման ծրում է։ Ես հրաժարական եմ տալիս ու, հա, հասկանում եք, որովհետեւ գործողություններ դրան չհետևեն, հա, որ ինքը երկրի առաջին դեմքն է, դուրս գա, ասի շնորհակալություն, մենք են։ Բացարձակ ոչ մի բան չի եղել, հա, համար մեկ գերտերություն է սուր աշխարհի, ոչ մի բան չի հայտարարել։ Կամ հասկանում եք, ինչ որ մի process պետք է դրան հետևել։ Ուրեմն ես վստահ եմ, որ այս ամեն ինչ որ կատարվում է, սա Ռուսաստանի ձեռի գործն է, որպեսզի վերջում էլի գան իբր թե փրկեն հայերին, ինչ ռուսական զորքը մտել է տարածաշրջան, իրենք գաղութացրել են Հայաստանի ժողովրդին, հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությունը եւ եղած Հայաստանի Հանրապետությունից այսօր մնացել է 30,000 քառակուսի կիլոմետր ռուսական զորքերի եւ ռուսական գաղութատիրական քաղաքականության շնորհիվ։
ու այսօր ուզում են ասել իրանք մեզ փրկում են, հասկանում եք։ Պարզ է, որ սա ռուսական պրովոկացիա է, եւ բնականաբար այստեղ նույնիսկ ուժային տարբերակով կփորձեն Քոչարյանին բերել։ Հայկ ջան, ճշտել եմ, չկա տենց բան, կամ եթե կա, դու կարաս անես։ Ուրեմն հիմա ինչ պետք է սպասենք այս Փաշինյանի քայլից հետո, երբ որ ինքը հայտարարում է, որ մենք դիմում ենք ՀԱՊԿ-ի։ Ուրեմն, եթե ՀԱՊԿ-ը անհրաժեշտ միջոցներ չի ձեռնարկում Ադրբեջանի Հանրապետության դեմ, այսինքն ռազմական գործողությունների նույնիսկ ընդհուպ միջև ռազմական գործողությունների արդյունքում հաշված ժամերի ընթացքում պետք է դուրս գան ադրբեջանական զորքերը Սև լճի տարածքից։ Այսինքն այդ 3.5 կիլոմետրը ոնց առաջ են եկել, պետք է հենց այդպես հետ գնան։ Երկրորդ, եթե լինեն ռազմական գործողություններ, Ռուսաստանի տարածքից պետք է հարվածներ լինեն Ադրբեջանի զինված, այսպես կլինեն պոլիգոններ, կլինեն զինված դիրքեր, ինչ ուզում լինեն, զինված ցանկացած օբյեկտի պետք է հարվածներ լինեն, որովհետև դա է ՀԱՊԿ-ի այսպես տրամաբանությունը, որ եթե հարվածում են ՀԱՊԿ-ի անդամ երկրներից մեկին, պետք է մնացած բոլորը սրան ուրեմն պատասխանեն։ Ուրեմն այլ տարբերակ գոյություն չունի, այլ այսպես ասած ուրեմն սցենարի դեպքում մենք պետք է փաստենք, որ Փաշինյանը ինքը ռուսական գործակալ է եւ բերելու է ՀԱՊԿ-ի անվան տակ ռուսական զորքեր եւս մի հատ 102 բազա բերի դնի Սյունիքում, ոնց որ արևմտամետ Էդմոն Մարուքյանն էր ասում։ Էդմոն Մարուքյան, արևմտամետ Էդմոն Մարուքյանը ասում է Սյունիքում պետք է լինեն ռուսական ռազմաբազա։ Ռուսական ուժեր պետք է լինեն Սյունիքում։ Դուք պատկերացնում եք։ Չգիտեմ, չկա այսօր ուղղակի ինքներ գոյություն չունի այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում գոյություն չունի ռուսական շպիոնաժից են կողմ այլ քաղաքական ուժեր։ Այնտեղ կան 131 ռուսական շպիոնաժի падգամավորներ։ Մեկ падգամավոր, որ խոսել է ռուսական բանդիտական ուժերի դեմ, դա ուրեմն Աննա Կոստանյան, վերջ, որը քննադատել է եւ դատապարտել է 1921 թվի եւ առհասարակ ռուս-թուրքական ուժերի միջոցով Հայաստանի զավթումը։ Ոչ մի ուրիշ падգամավոր, նույնիսկ մեկ հոգի այլ մարդ չի խոսել դրա մասին։ Հասկանում եք։ Ուրեմն ֆիքսենք, որ եթե ՀԱՊԿ-ը անհրաժեշտ գործառույթներ իր անհրաժեշտ քայլեր չի ձեռնարկում, Փաշինյանի հաջորդ քայլը պետք է լինի ՀԱՊԿ-ից կամ դուրս գալը։ Ուրեմն կամ նույնիսկ ընդհուպ միջև ռուսական ռազմաբազայից հրաժարվելը, պահանջելը, որ այն դուրս գա եւ անմիջապես պետք է լինի Ֆրանսիայի հետ կապ, որպեսզի ֆրանսիական լեգիոնը Վրաստանից մտնի Հայաստան։ Հաշված ժամերի ընթացքում 102 բազայի փոխարեն պետք է լինի ֆրանսիական լեգիոն, որտեղ Ֆրանսիան մեր բնական դաշնակիցն է, ընդդեմ միջև մենք պետք է արագի ժամանակահատվածում կապեր հաստատենք նաև Չինաստանի հետ, քանի որ Չինաստանը նույնպես մեր բնական դաշնակիցն է, սրանք հակաթուրք են, որտեղ մեծ թուրանը անցնում է Չինաստանի, այսպես ասած, կեսը ուղակի վերցնում է։ Եվ վերջերս ցակած եւ բորբոքված ուйղուրների խնդիրը, թուրքալեզու ցեղերի խնդիրը Չինաստանում, սրա մասին է խոսում։ Չինաստանը ասում է այնտեղ կա 15-ից 20 միլիոն ուйղուրներ, թուրքերն ասում են 70-ից 80 միլիոն։ Եթե վերցնենք սրա ոչ այն նրան, ոչ այն նրան, այսպես կիսով չափով 30-ից 40 ուйղուրներ, դուք պատկերացնում եք դա ինչ է նշանակում։
Ու այո, Չինաստանը այսօր մեր բնական դաշնակիցն է, որը եկել է արդեն տարածաշրջան։ 450 միլիարդ դոլարի ներդրում է կատարելու 2021 թվականից սկսած 10 տարվա ընթացքում Իրանի Հանրապետությունում։ 40 տարվա վայնի դագավոր ունի Իրանի հետ։ Դուք պատկերացնում եք սա ինչ է։ Իսկ մենք չենք կարողանում օգտվել դրանից։ Դուք այս ամեն ինչ որ ես խոսեցի, դուք պետք է հաշվի առնեք, որ այն զոմբիները, այն մարդիկ, ով կգնան կընտրեն Փաշինյանին, կնշանակի, որ իրանք այս ամեն ինչին կողմ են։ Իրանք կողմ են, որ Շուշին ադրբեջանական է, դժգույն դժբախտ քաղաք է։ Իրանք համաձայն են, որ ռուսական ռազմաբազա լինի, Զավթիչ Ռուսաստանի ռազմաբազան լինի, որը օկուպացրել է, որը գաղութացրել է Հայաստանի Հանրապետությունը։ Իրենք դրան են համաձայն։ Այն մարդիկ, ովքեր քվեարկելու են Քոչարյանին, Սերժին, Քորլևոնին, իրանք համաձայն են, որ կամ այն դաշինքները, որ այս 4 պետական դավաճանները կան, նրանք համաձայն են այն ամեն ինչի հետ, որ այս 30 տարվա ընթացքում եղել է Հայաստանի Հանրապետության գլխին։ Իրենք համաձայն են դրա հետ։ Իրենք համաձայն են, որ պետք է նույնիսկ իրենք այսպես ասած տողատակերում համաձայն են, որ Սյունիքը լինի առանձին ավտոնոմիա, որովհետև այլ բան չկա, Ռուսաստանը ուզում է կտրել Սյունիքը, եւ դա ոչ թե մեր այսպես հա մենք տեն շատ թշնամ ենք, ոչ, ինքը Սյունիքը ուզում է կտրի Հայաստանի Հանրապետությունից, որպեսզի Իրանը գազատար չլինի, գազի ռեսուրս չլինի Եվրոպայի համար եւ Եվրոպան դիվերսիֆիկացված գազի մատակարարներ չունենա։ Այդ ինձ չի որ տենց հայերը ահավոր թշնամի են ռուսներին։ Սա պարզ ուղղակի այսպես պետք է նայել թե ինչ է կատարվում տարածաշրջանում եւ ամեն ինչ ուղղակի պարզից էլ պարզ է դառնում։ Եվ ինչպես թուրքերը այսպես ռուսների հետ միացան ու կիսեցին Արցախը, այո, որովհետեւ ընդամենը ամիսներ անց ռուսները կրկին սկսեցին առաջին մեծ մատակարարը լինել գազի մասով դեպի Թուրքիա։ Գազի ամենամեծ մատակարարն է հիմա կրկին Ռուսաստանը Թուրքիայի համար։ Հասկանում եք, եւ Միացյալ Նահանգները այս ամեն ինչը հասկանալով, տեսնելով որ ռուս-թուրքական աղբերությունը տիրում է տարածաշրջանում, այո, ամբողջությամբ գրեթե ամբողջությամբ հանելա պատժամիջոցները Իրանի վրայից, որովհետեւ Իրանը կարողանա ինչ-որ չափով դեմ լինել ռուսական դեմ դուրս գալ ռուս-թուրքական էքսպանսիային այս տարածաշրջանում։ Ես հասկանում եմ, որ պոպուլյար թեմաներ չեմ խոսում, որ պետք է ուղեղը աշխատացնեք, հա, որ կամ ձեր երբ որ սա կուղարկեք ձեր ընկերներին կամ կտարածեք ձեր էջերում, այսպես դժվար է լինելու շատերի համար սա ընկալելը, դժվար է լինելու սրա մեջ խորանալը, հասկանալը սա, բայց մենք այլ տարբերակ չունենք ընկերներ։ Հիմա չենք կարող դուրս գալ եւ այսպես, հա, բանը գնալ մի հատ ինչ-որ բան անել անիմաստ, հա, այսպես որ մատ ակցիա անել, վայ, տեսեք, բան, սենց որ ժողովուրդը սենց, վայ, բում, տեսել ինչ արեց, բան, տես ինչերից է խոսում, բան, սենց։ Բայց չիմացաք, էսի սրան քրֆեց, էնի նրան ասեց, էսի սրա ձեռից էս բիզնեսը խլեց, էնի նրան հայհոյեց եւ այլն։ Մենք պետք է խոսենք այսպիսի բաների մասին։ Եվ մենք պիտի այո ասենք, որ այսօր այլ տարբերակություն չունի Հայաստանի Հանրապետություն չկան ազգայնականներ, մաքուր ազգայնական ուժեր կամ մեկ ազգայնական ուժ։ Գոյություն չունեն այլոք, հասկանում եք, որոնք գնում են ազգայնացման ամբողջ Հայաստանի Հանրապետությունը իր ռեսուրսներով ազգայնացման ճանապարհով։ Դա միակ ուժը համայնքական ազգային համաձայնությունն է, որը ասում է, որ պետք է բոլոր հանքերը, ինչ ունի ջուր, ցանկացած ռեսուրս Հայաստանի Հանրապետության պետք է պատկանի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Հայ մարդուն, ով ունի Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Ամեն մեկը իր անձնական բաժնեմասը պետք է ունենա, ենթադրենք, ասենք, պնձամոլիբդենային այդ կոմբինատից, ջրի շահագործումից, այնտեղ
Ամուլսարը ենթադրենք պետք է շահագործվի, որին ես դեմ եմ, բայց ենթադրենք, ասենք, ամուլսարը պետք է շահագործվի, ամուլսարի մեջ պետք է յուրաքանչյուր քաղաքացի ունենա իր բաժնե մասը, անձնական, ոչ թե գնա պետության եւ պետության հաշվի համար եւ այնտեղից բաժանվի քաղաքացիներին, չէ, ամեն քաղաքացի իր անձնական բաժնետոմսը պետք է ունենա, ասենք թե ամուլսարի շահագործումից կամ չգիտեմ մեկ այլ հանքի շահագործումից կամ ջրի պաշարների օգտագործումից հիմա ջուր ես վաճառում կամ հոսանք ես վաճառում դրանից ամեն քաղաքացի պետք է անձնական եկամուտ ունենա եւ այդ եկամուտից հետո անձնական երբ որ կստանա ինքը այդ եկամուտը դրանից հետո թող ինքը հարկատա պետությանը հասկացաք այս մոդելով պիտի աշխատի եւ սա առաջարկում եմ միայն համայնքական ազգային համաձայնությունը, որը հանդես է գալու Նժդեհյան ցեղակրոն կուսակցության ներքո, այսինքն Նժդեհյան ցեղակրոն կուսակցության անվանտակ մենք եթե լինեն ընտրություններ, այսինքն լինելու են ավելի ճիշտ, նախագահը ստորագրել է արդեն, ընտրություններին մենք մասնակցելու ենք այդ ընտրություններին եւ ես անձամբ պաշտպանելու եմ այս ուժին։ Այո, ես շատ կցանկանամ, որ այս ուժի շանթի այնտեղ Հայրիկյան ենք են, հա, պահպանողական կուսակցությունը Անդրեաս Ղուկասյանը եւ այլն, նույնիսկ ԱԺԲ-ն, եթե իհարկե այն սորոսական թևը հանի իր մեջից, միանշանակ պետք է այս ուժերը մեկ ազգայնական ֆրոնտ ձևավորեն ու գնան պայքարի։ Այլ տարբերակ գոյություն չունի, այլ տարբերակ ռուսական էքսպանսիայի դեմ պայքարելու այլ տարբերակ գոյություն չունի։ Չկա ուղղակի այլ տարբերակ, հասկանում եք։ Ազգայնականները պետք է ամբողջ սփյուռքով ոտքի կանգնեն։ Այս ուժերին կոնկրետ հիմա համայնքական ազգային համաձայնությանը սատարեն, իսկ հետո եթե այս ուժերն էլ իրար հետ միանան, այս նշածս 3 ուժը եւ համայնքական ազգային համաձայնությունը, այսինքն այս 4 ուժերը միանան իրար հետ, պետք է այս ուժերին ուրեմն սատարել։ Այլ տարբերակ գոյություն չունի, այս ուժերն պիտի հասկանան, որ իրենք պետք է միանան։ Այլ տարբերակ գոյություն չունի։ Ուրեմն ԱԺԲ-ն այնտեղ Չուգասյան Մուգասյանից ազատ ձերբ ազատվում է։ Հայրիկյան ենք, հա, Անդրեաս Ղուկասյանը, Միքայել Հայրապետյանը պահպանողական կուսակցություն, այնտեղ 7 կուսակցությունը, որ իրար հետ հիմնականում համագործակցել են, հա, որպես մի ուժ եմ հիմա իրանց դիտարկում։ ԱԺԲ-ն այս 7-ը ուրեմն շանթը համայնքական ազգային համաձայնություն։ Այս 4-ը պիտի միավորվեն։ Այլ տարբերակ գոյություն չունի։ Թե չէ, այնտեղ Քոչարյանն ու Նիկոլը կսկսեն մի հատ կրակոցին, հա, այսպես բան, դու դավաճան, կապիտուլյան, տենիկասի դու բանը, թալանչի բան, սենց եւ այլն բան։ Նույնիսկ այս բեմադրությունը հարստացնելու համար զոհեր, նույնիսկ, հա, կրակոցները կլինեն մի երկու հոգու այնտեղ ժերտվա կտան բան կանեն, այնտեղ վիրավորներ տփոցի, ծեծոցի բան, սենց ամեն ինչ կանեն, այս թատրոնը կսարքեն, որպեսզի իրանց տերերին ծառայեն, այսինքն իրանց տերերը կսարքեն սա, որ այս մանգլավիկները իրար ուտեն, իրար արուն թափեն, բայց իրանք մնան այստեղի գաղութատեր, Հայաստանի Հանրապետության գաղութատերը, հասկանում եք։ Եվ այո, գաղութատերի տերերի ծառաները Նիկոլը Քոչարյանը շատ սիրով դա կանեն, այդ թատրոնը կսարքեն, սիրով շատ նույնիսկ ժերտվաներ կտան, որտեվ իրանք էլ դրա մեջ փայ ունեն։ Հասկանում եք։ Անձնական փայ ունեն դրա մեջ։ Դրա համար այո, կանեն դա։ Այնպես որ ընկերներ, այլ տարբերակ գոյություն չունի։ Սպասենք տեսնենք Փաշինյանը ինչ ասում։ Չնայած ես համոզված եմ, որ ինքը կասի, որ հապկի զորամաս պետք է լինի Սյունիքում, որը ոչ հապկի զորքեր չեն լինելու, այլ ռուսական զորքեր են լինելու, եւ Հայաստանը կրկին գաղութացվելու է։ Արդեն ավելի փոքր տարածքով, առանց Արցախի, հա, 10 քանի հազար քառակուսի կիլոմետր տարածք առանց դրա։ Կմնա այդ 30,000 քառակուսի կիլոմետր։ Իսկ եթե շատ հանգարց մի հատ էլ փորձեն հայերը ձերբազատվել Ռուսաստանից, Զանգեզուրն է կկորցնեն։ Հասկանում եք, սա է այն գործողությունը, սա է այն մեթոդը, որով Ռուսաստանը քաղաքականություն է վարում։ Նա երբեք լավ դաշնակից չի եղել ու չի լինելու։ Ռուսաստանի հետ լավ դաշնակից թե
ինչ որ առումով Չինաստանը, որովհետև ավելի ուժեղ է, քան Ռուսաստանը, եւ վերջ։ Մնացած բոլորը Ռուսաստանին կամ վասալ են, կամ թշնամի։ Այլ տարբերակ այս պետությունը չի թողել ախպեր։ Հետևաբար պետք է դեմ դուրս գալ։ Վերջ։ Այսքանը, ընկերներ, այսքանը։ Սպասենք, տեսնենք այս ռուսական շպիոնը ինչ պիտի անի, բայց պարզ է թե ինչ պիտի անի։ Լավ մնացեք, այսքանը կհանդիպենք։